International Television Network-ը եւ Կենտրոն հեռուստաընկերությունը Հայաստանից եւ Միացյալ Նահանգներից միասնաբար ներկայացնում են 30-ից ավելի բազմաժանր ու բացառիկ հաղորդումներ տարբեր նախասիրությունների տեր հեռուստադիտողների համար։ Ժամանցային ծրագրեր, զվարճալի հաղորդումներ, համերգներ, տեսահոլովակներ, հումոր։ Նորություններ, վերջին լուրերը առանց միջամտության։ Քաղաքականություն, սուրբ բանավեճեր եւ վերլուծություններ։ Ընտանեկան հաղորդումներ, պատմություններ մեր նախնիների եւ ընտանեկան արժեքների մասին։ Առողջ ապրելակերպ, օգտակար խորհուրդներ եւ ճանապարհորդություն։ Խոհանոց, պատրաստենք միասին համեղ կերակուրներ։ Սպորտ, մարզաշխարհի լուրերն ու մեր հաղթանակները, մեքենաներ, շքեղություն, արագություն, մրցակցություն։ Այս ամենը եւ դեռ ավելին դիտեք միայն ITN կենտրոնի եթերում չարթերի 383-րդ ալիքով։